Ողբերգական միջադեպ է տեղի ունեցել իր առանձնատանը հայտնաբերվել է Հայաստանի նախկին ոստիկանապետ Հայկ Հարությունյանի դին հրազենային վնասվածքով։ Տեղեկությունը News AM-ին նախ ոստիկանությունն է հաստատել, ապա քնչական կոմիտեն է պաշտոնական հաղորդագրություն տարածել։ Դեպքը տեղի է ունեցել Բջնի առանձնատանը սեպտեմբերի 23-ի երեկոյան 23:59-ին։ Բարի օր, 5-րդ ալիքի ուղիղ եթերում աշխատանքն է սկսում օրագիրը, ծանոթանանք մամուլի մյուս նորություններին։ Արցախում կայանալիք ընտրություններից հետո հնարավոր են ռազմական գործողություններ, քանի որ ադրբեջանցիները կայուն կերպով մտածում են, որ բոլոր գործերը ղեկավարում է այսպես կոչված Ղարաբաղյան կլանը, իսկ հիմա Երևան են եկել մարդիկ, ովքեր ուզում են ղարաբաղցիների վերջը տալ, և ընտրությունների արդյունքում իշխանության փոփոխությունը ադրբեջանի կողմից կողջունվի, կդիտարկվի որպես թուլացում։ 168 ժամին, ասել է ռուս քաղաքագետ Ստանիսլավ Տարասովը, անդրադառնալով Ղարաբաղյան հակամարտության կարգավորման ադրբեջանական իրեն հայտնի ծրագրին։ Նրա որակմամբ արցախցի հայաստանցի բաժանումն անհանգստացնող է։ Ցավոք սրտի Հայաստանի նոր իշխանությունները հիմքեր են տալիս այդ կերպ ենթադրելու։ Հայաստանը բավականին բարդ վիճակում է, և հասարակության մեջ նման բաժանարար գծերը մահացու կարող են լինել հայերի համար, ասել է նա։ Տարասովը նշել է, որ դժվար է ենթադրել, թե ինչպես կընթանան զարգացումներն այս հարցի շուրջ, սակայն նրա վստահեցմամբ նման ծրագրեր քննարկվում են Ադրբեջանում։ Իրատեսը գրում է, ԱՄՆ-ից վերադառնալուց հետո Նիկոլ Փաշինյանը վերստին ցնցելու է կառավարությունը, որից կտուժի նաև ազգային ժողովը։ Համուլսարի հարցը վերջնականապես կվճռվի, հանքը շահագործվելու է։ Այս մասին ակնարկեց իր ասուլիսում նաև Փաշինյանը։ Շրջակա միջավայրին վնաս են քաղաքակրթության բոլոր դրսևորումները, ներառյալ գրերի գյուտը։ Ի՞նչ է առաջարկում։ Բրոնզե դար վերադառնանք։ Այս հարցով պայմանավորված և օրենսդիր և գործադիր հատվածներում կլինեն տուժածներ, սակայն խնդիրը միայն հրաժարականներով ու մանդատ վայր դնելով չի հանգուցալուծվի։ Թերթի տեղեկություններով ոստիկանությունն անցնելու է հատուկ ռեժիմի, ուժ ևս կկիրառվի ճնշելու փողոցը։ Այս խնդիրը դրված է ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարի առաջ, որպեսի կառավարության որոշումից հետո ապահովվի դրա կիրառումը։ Ի դեպ, բաց տեքստով Արման Սարգսյանի Փաշինյանն ասաց, որ աշխատանքի արդյունքով է պայմանավորված նրա հետագա պաշտոնավարումը, գրում է թերթը։ Փաստի հավաստի տեղեկություններով ազգային անվտանգության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի երեկվա հարցազրույցից հետո Փաշինյանն էլ ավելի է զայրացել ու անհանգստացել։ Ըստ թերթի աղբյուրի, նա հրահանգել է ուսումնասիրել Վանեցյանի դեմ գործ բացելու հնարավորությունը, ինչպես նաև Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի գործկոմի անդամներին գտնել իրավական միջոցներ ու հասնել նրան, որ Վանեցյանն այլևս չլինի ՀՖՖ նախագահ։ Փաշինյանին հատկապես անհանգստացնում է այն, որ մեր ազգային հավաքականը մեծ շանսեր ունի Լիխտենշտեյնի ու Ֆինլանդիայի հավաքականներին հաղթելու, ըստ այդը խմբում երկրորդ հորիզոնականը զբաղեցնելու և Եվրո 2020-ի եզրափակիչ դուրս գալու, ինչը ըստ թերթի կհանգեցնի Վանեցյանի առանձին էլ բարձր վարկանիշի էլ ավելի բարձրացմանը։ Ստեղծված կացությունը հաղթահարելու նպատակով Փաշինյանը ըստ թերթի նախաձեռնել է հանդիպումների շարք տարբեր քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների, գործարարների ու հասարակական սեկտորի ներկայացուցիչների հետ, որպեսզի կարողանա որոշակի կոնսոլիդացիա ապահովել իր շուրջ։ Օրագիրն է եթերում, իմ հյուրը այսօր քաղաքագետ Կարեն Բեկարյանն է, շնորհակալ եմ պարոն Բեկարյան իմ հրավերն ընդունելու համար։ Ես ընթերցեցի տեղեկություն այն մասին, որ Հայաստանի նախկին ոստիկանապետի դին է գտնվել իր առանձնատանը, նշվում է ինքնասպանության մասին, մամուլում կայքերում մասնավորապես հայելի է եւում տեղեկություն կա, որ դեպքը տեղի ունեցել անգամ վկաների ներկայությամբ եւ խոսքերը մեջ բերվում, որոնք ասել է Հայկ Հարությունյանը, ես նշեմ, որ նա մարտի 1-ի գործով անցնող վկա է, ձեր կարծիքով այս միջադեպը արդյոք կարող է կապ ունենալ այն պրոցեսների հետ, որոնք այսօր ընթանում են մեր երկրում։ Ցավալի եւ ողբերգական միջադեպ է, եւ բնականաբար հիմա պատկերացնում ենք մտերիմների, հարազատների բոլորի վիճակը, բայց երկու նկատ առում կուզենամ ուղղակի այս թեմայի շուրջ ասել։ Ուրեմն այսօր Հայաստանի Հանրապետությունում
ընդհանրապես հոգեբանական ֆոնը եւ իրավիճակը այնքան իր մեջ ունի ծանրություն, այնքան իր մեջ ունի այդ ճշնամանքի մտնոլորտ կոչվածը, որ այդ մտնոլորտը իր ազդեցությունը ունի եւ ունենալու է, դրա մասին բազմից ենք խոսել։ Այսինքն, եթե այդ ամենը ներարկվեց, սրսկվեց, կառավարվեց վիրտուալ տիրույթում, ամբողջ այս վերջի տարու կեսի իրադարձությունների ողջ ենթատեքստում, այդ անցումը վիրտուալից դեպի իրական կյանք չի կարող չլինել ուղղակիորեն։ Երբ որ դու այնտեղ այդքան ապելություն, այդքան մաղց սրսկում ես, մցնում ես, նա չի կարող իր անդրադարձը չունենալ, հա։ Եվ այստեղ այս մթնոլորտը բավական ծանր հետևանքներ կարող է ունենալ, եթե դա մեր համար զգոնության չկոչ չլինի բոլորիս համար, հա, ողջ հանրությանը ինչ-որ կոնսոլիդացնող էլեմենտ չլինի, որ այս բոլոր բաժանարար գծերը, այս սպիտակները, այս թշնամանքը ոչ մի լավ բանի չեն բերելու, ոչ երկրին, ոչ պետությանը, ոչ հանրությանը, բնականաբար, հա։ Եվ այս մթնոլորտը, ցավով եմ ասում, արդեն ինչ-որ իմաստով իր որոշակի առարկայական անձնավորված դրսևորումներն է ցույց տալիս։ Եվ երկրորդ նկատառում է, որ հիմա երևի բոլորս պատկերացնում ենք, որ տարաբնույթ մանիպուլյացիաների, ուրեմն, շքերթ է սկսվել, բնականաբար։ Եվ այստեղ ամենացավալին նաև այն է, որ ես չեմ կարծում, որ քննության նկատմամբ, քննություն պետք է ընթանա, որ քննության նկատմամբ կլինի այնքան վստահություն կամ քննությունը այնքան թափանցիկ կընթանա, որ բոլորը իրենց հարցերի պատասխանը ստանան եւ կասկածելու կամ չվստահելու տեղիք չունենան։ Այս երկու նկատառումը կա, որը ցույց է տալիս, թե ինչքան բարդ, ինչքան ալոգիկ իրավիճակում ենք այսօր մենք գտնվում, որպես հանրություն եւ որպես պետություն։ Պարոն Բեկարյան, այդ ձեր նշած այդ ատելության մթնոլորտը չի հանդարտվում, եւ մենք տեսանք վարչապետի ասուլիսին հնչած հայտարարությունները, լսեցինք Լոս Անջելեսից, վարչապետը փորձում է ծնկի բերել բոլորին, հասել է անգամ եկեղեցուն, խոսեց մամուլի մասին, նախկիններին էլ չեմ ասում, այսինքն ստացվում է բոլոր նրանք, ովքեր համարձակվում են քննադատել կամ չհամաձայնել իր տեսակետի հետ, կամ փորձում են կառավարության ողնաշարը ջարդել, իր խոսքերն են, կամ ոտքի տակը քանդել, հիմա էլ փաստորեն հասել ենք արժե համակարգերին, եկեղեցին։ Առաջի, երկրորդ, երրորդ, 10-րդ դեպքը չի։ Այսինքն, մենք գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ չկան որևէ թեզեր, որևէ բանական երկխոսության կամ բանավեճի որևէ հնարավորություն, չկան հիմքեր եւ հիմնավորումներ, կա լիակատար սնանկություն, մտքի, գործելավոճի, ծրագրերի եւ այլը, եւ այդ պարագայում ինձ մնում է միայն բազուկ ճոճել եւ փորձել ինչ-որ վախի մթնոլորտի միջոցով կամ ինչ-որ որոշակիորեն այդ գործիքակազմից միայն այդ ուժայինը նախատեսելով կամ պատկերացնելով փորձել սեփական հարցերը լուծել։ Հիմա սա նորություն չի, եւ դրվագաբար մենք վերջին նույն տարի ու կեսում սա տեսնում ենք, այս տարբեր դրսևորումներ սրացում են։ Ինչի համար սա դեռ մնում է արթիական իր գործիքակազմում, որովհետև կա հանրության դեռևս շերտ, որը ուղղակի չի սթափվում, այս եղած տարի ու կեսի մեջ ուղղակի չի սթափվում, ճիշտ այդ շերտը փոքրանում է ժամանակի ընթացքում, բայց նա անընդհատ փորձելով մի կողմից տարաբնույթ PR ակցիաներով, շատ դեպքերում ուղղակի էժանագին շոուներով ընդհատել այդ նվազման միտումը, մյուս կողմից օգտագործել թեկուզ այն շերտը, որը դեռ որևէ կերպ ողջունում է այս գործելավոճը սեփական երկրի ներսում։ Պարոն Բեկարյան, բանը հասավ նրան, որ արդեն օրեր շարունակ չի դադարում վարչապետ ԱԱՑ նախկին տնօրեն փոխհրաձգությունը, եւ շատ կտրուկ, շատ կոշտ հայտարարություններ են անում, կարելի ասել միմյանց սպառնում են։ Ну, տեսեք, հիմա դուք դա ասում եք, այդ միտքը արտահայտում եք, ես ուզում եմ մի փոքր մենք երկուսով, հերստատի տողները, մի փոքր ավելի խորքային, հա, վիզուալիզացնել են ինչ-որ կատարվում։ Մենք խոսքը վերաբերում է երկրի առաջի դեմքին, վարչապետին, և երկրի ազգային անվտանգության ծառայության ընդհանրեն օրեր առաջ տնօրենին, արդեն պաշտոնաթող, լավ, բայց ընդհանրեն օրեր առաջ տնօրենին, այսինքն, եթե մենք ունենք լեզվակռիվ
այս երկու անձանց մեջ, դուք հասկանում եք, պատկերացնում եք սրա բոլոր խորքային վտանգները ներառյալ պետությանը սպառնացող։ Ինչի մասին ենք մենք խոսում։ Այսինքն ամեն ինչ այնքան է դուրս եկել իր սովորական բնականոն ծիրից, ամեն ինչ այնքան է եկել հասել այն ամենավտանգավոր կարմիր գծերին ու սահմաններին, չեմ բացառում անգամ անցել շատ դեպքերում, հա, որ ես նորից եմ կրկնում, ուղղակի այն հանրությանը, մեր հանրության, մեր հարազատների, մտերիմների, ընկերների այն շերտը, որը դեռ չի սթափվում, չի պատկերացնում ես ամեն ինչ ուրա գնում, ես ուղղակի ապշած եմ մնում, անկեղծ եմ ձեզ ասում։ Եվ պարոն Վեքարյան, ասուլիսի ընթացքում վարչապետը նաև հայտարարություններ արեց, նա մասնավորապես նշեց, որ Սերժ Սարգսյանն ու նրա փոխան մեղադրյալի կարգավիճակ ունեն, բայց երեք իրավապահները չեն հաստատել այս տեղեկությունը, գոնե ՀԿՑ-ում նման գործեր չկան, որտեղ հիշալ անձինք մեղադրյալի կարգավիճակ ունեն։ Սա ինչի մասին է վկայում, եթե հիշենք այն հայտնի գաղտնալսված հեռախոսազրույցը, որտեղ երկրորդ նախագահի շուրջ էր ընթանում պրոցեսը, հիմա էլ այս դեպքում խոսվում է երրորդ նախագահի նրա ընտանիքի անդամների մասին, ի պաշտոն է վարչապետը չպետք է իմանա, ով ինչ կարգավիճակ ունի, որովհետև նա որևէ առնչություն չունի իրավապահների հետ։ Արտահայտությունը միանգամից մի քանի հիմնական ուղղության վրա ապացուցողական հիմք է հանդիսանում իրականում, եւ ասեմ ձեզ, գալու է այն օրը, որ այս բոլոր արված հայտարարությունները, այս բոլոր արված բառերը իրենք մեղադրականի հիմքում են նստելու, ուղղակի մեղադրականի, դա ասողի իրավական պետության հիմքերը քանդողի, մարդու, որ ամենուր ճչում է այն մասին, որ մենք իրավական պետություն ենք կառուցում և հեղափոխության հիմնական թեզերից մեկն է, բայց որը կարող է ուղղակի ճնշել դատարաններին, կարող է հաշվի չառնել սահմանադրական դատարանի որոշումը, կարող է պատվիրել բառից բուն իմաստով քրեական գործեր, բառից բուն իմաստով պատվիրել, այսինքն, եւ սա արվում է ամենաբարձր մակարդակով, ոչինչ չի գործում, իշխանության ճյուղերի տարանջատման սկզբունք, դա արդեն հավասարեցված է զրոյին, եւ այդ սկզբունքի մասին հիմա ովքեր ոչ որ լուրջ դատողություններ են անում, ուղղակի ծիծաղաշարժ դառնում բառից բուն իմաստով, հա, էթիկայի նորմեր, իրավական պետությանը հարիր գործիքակազմ, այսինքն բոլոր դաշտերում, սկսած սովորական հոգեբանական էլեմենտներից, մարդկային կեցվածք պահվածքից, վերջացած իրավականով, այսինքն գրված եւ չգրված բոլոր օրենքները ոչ թե խախտվում են, այդ օրենքների հետ շատ բարբարոսական մոտեցում կա եւ վարմունք, այսինքն չկա որևէ բան, որի վրա կարող ես հենվել եւ որի վրա կամ տրամաբանություն կառուցես կամ որի վրա փորձես հասկանալ ընդհանուր հայտարարի բերող եզրերը։ Այս իրավիճակում, պարոն Բեքարյան, երբ Հայաստանում ներքաղաքական խիստ լարված մթնոլորտ է, փաստորեն հակառակորդը չի քնում, դիվերսիոն ներթափանցման փորձ կանխվեց, ժողովրդին տեղեկություններ են հասել, որ Արցախի պաշտպանության բանակում արձանագրել են, հակառակորդը Արցախի սահմանին մոտեցել է ճիշտ այնպիսի տակտիկական միջոցներով, ինչպես 16 թվականի ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ, այսինքն ջոկատով, բավականին հանգիստ, տեսանելի, եւ նաեւ ըստ թերթին հասած տեղեկությունների հակառակորդի ջոկատայինների թիվը տասնյակից ավելի է եղել։ Նման ինֆորմացիա կա, իրականությունը որքանով է հաստորեն չեմ կարող ասել, բայց փաստ է, որ այնտեղ սահմանից այնքան խոսել, հուսանք, որ առաջին հերթին բանակում կփորձեն այս ամենից իրենց եզրակացությունները անել, իրենց գործողությունները, աշխատանքը կանխելու է հնարավոր բոլոր ռիսկերը, որոնք կան ու առկա են, բայց կա մեդալի մյուս կողմը, այսինքն երբ որ դու գտնվում ես ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակում, ինչքան է ծանր լինի եւ ցավալի, առավել քան բնական է, որ քո հակառակորդը օգտվելու է քո ներսում եղած ցանկացած հիմարությունից, հիմարություն, որը կվերաբերի քո վարած արտաքին քաղաքականությանը, հիմարություն, որը կվերաբերի քո կոնֆլիկտի նկատմամբ պատկերացումներին, ասվածին, արվածին, հիմարություն, որը կվերաբերի նրան, որ դու քո իսկ երկրում, քո իսկ հայրենիքում օրը օրին ավելացնում ես բաժանարար գծերը, եղածները հաստացնում,
Այսինքն ոնց ենք մենք պատկերացնում, որ հակառակորդը դրանից կամ հաճույք չստանա, կամ դրանից չփորձի օգտվել։ Ոնց ենք պատկերացնում։ Այսինքն դա առավելքան բնական չէ։ Արտակին անվտանգության լուրջ բնականաբար ունենք։ Բնականաբար ունենք։ Այսինքն ես նորից եմ կրկնում, եկեք մեզ չխափենք։ Կարելի է ուզում ենք լավ ապրել կոնցեպտը դարձնել, չգիտեմ, համար 1 եւ այլը եւ բոլորին դրանով փորձել լավ ապրելու համար անվտանգությունը միևնույն է մնալու է առաջին նախադրյալն ու նախապայմանը։ Եվ հետեւաբար, եթե դու որևէ կերպ զգոնությունդ կորցնում ես անվտանգային դաշտում կամ անվտանգային խնդիրներում, իսկ չասեմ ավելին, երբ որ դու հետևողականորեն ավիրում ես իմիջը, բանակի, վաստակ ունեցողների, հերոսների, ճանապարհ անցածների, եւ դու փորձում ես այդ ավիրված այդ իմիջի վրա եւ այդ ընթացքի վրա սեփական պիարը կառուցել պոպուլիստական ինչ-որ մեկ վարկյանի էֆեկտի համար, դու բնականաբար պիտի հասկանաս, որ այդ ձևով դու ապրելու խնդիր ես ունենալու, ապրել չապրելու, ոչ թե հասնելու ես լավ ապրելու էլեմենտին։ Եվ ցավալին այն է, որ նորից եմ կրկնում, հասարակության որոշակի շերտի սա դեռ չի սթափացնում։ Ես հասկանում եմ ամեն ինչ, ես հասկանում եմ, որ եղել են դժգոհություններ մեր ոչ նոր անկախ շրջանում, տարբեր տարիներին տարբեր ձևերով։ Դրանք եղել են օբյեկտիվ, դրանց մի մասը եղել է սուբյեկտիվ, դրանց մի մասի վրա արվել են մանիպուլյացիաներ, մի մասի հետ կապված պետք էին լուծումներ, այդ լուծումները ուշացել են։ Ես այդ բոլորը պատկերացնում եմ, բայց այս կարգի գործընթաց անդունդի եզրին հասցնող սա ու այդ խնդիրը, հավատացեք, իրար հետ արդեն չեն առնչվում։ Արդեն ինքնուրույն գործելավոճը տարի ու կեսի մոտավորապես ցույց է տալիս, որ ոչ մի բան ավելի չի առողջանալու, բայց փոխարենը քայքայվում է աննկարագրելի արագությամբ, աննկարագրելի արագությամբ։ Եվ ինչ-ինչ հարցեր, երբ որ օրինակ ժամանակին նույն ընդդիմությունը իր տարբեր թևերով, նույն այսօրվա վարչապետը ժամանակին որպես ընդդիմադիր գործիչ, հա, օր ու արև չէր տա, այսօր կատարվում է այնպիսի թեթևությամբ, մի հատ էլ վերցրեք ընդամենը պարզ, նայեք Գյումրիից Միացյալ Նահանգներ իրականացրած թռիչքը, այդ թռիչքի ընտրված ձևը, դրա վրա արված ծախսը եւ այլը, դուք պատկերացնում եք դա տեղի ունենար մի քանի տարի առաջ։ Այսինքն մի հարց, որ թույլ էլ չէին տա իրենց այդպիսի բան անեն, սա մի հարց, բայց եթե անգամ տեսականորեն պատկերացնենք սա տեղի ունենար, դուք պատկերացնում եք այդ ինչ աղմուկ կլիներ։ Ես հեռուստադիտողի համար մանրամասն եմ, հրապարակն է խնդրին անդրադարձել թերթի տեղեկություններով այդ չվերթի վրա $380,000 է ծախսվել և բիզնես ջեթով պաստորեն վարչապետն ու իրեն ուղեկցող անձինք հասել են Միացյալ Նահանգներ, իսկ ավելի փակագծերը բացենք, խոսնակը նշեց 165 միլիոն դրամի մասին, եկեք ավելի փակագծերը բացենք, որ նաև հերոստատողին պարզ լինի, այսինքն նորմալ պարագայում մեր առաջին բորդը երկրի ղեկավարին սպասարկող ինքնատիր օթանը, այսինքն պետք է անես չվերթ եվրոպական մայրաքաղաք որևէ, նո, օրինակ Փարիզ, այնտեղից պետք է չվերթը շարունակեին քաղաքացիական նորմալ ուղերթով, չվերթով, էլի որպես բարձրաստիճան պաշտոնյա վարչապետը բիզնես կլասով, կարող է էլի ինչ-որ մարդիկ, հա, և եթե դուք մի ուղղության վրա այդ ձևով իրականացված թռիչքի գինը համեմատեք նրա վրա, ինչ-որ հիմա արվեց, դրա տարբերությունը տասնյակ անգամների տարբերություն։ Վլադիմիր Կարապետյանը բացատրել էր շատ հագեցած օրակարգով, թեև մենք տեսանք որևէ պաշտոնական հանդիպում նահանգներում, եթե նման բան տեղի ունենա, դուք մի հատ փորձեք դա հիշել եւ պատկերացնել, հա, այսինքն կրկնում եմ, սա հլայն ամենամանը չի պետ բյուջեին վերաբերվում, բայց համեմատած մնացած սպառնալիքներին եւ ամեն ինչին սա հենց ամենամեղն է, ճակերտավոր այդպիսի արտահայտություն օգտագործենք։ Ես դրա համար եմ ասում, ցանկացած դաշտում, ցանկացած ոլորտում եւ ուղղության մեջ գնում այդ ավիրման գործընթացը բոլոր հնարավոր կարելիների, բոլոր հնարավոր գրված եւ չգրված օրենքների եւ այլ եւ այլ։ Եվ օրինակ, չգիտեմ, երբ որ սպասելի է կամ գոնե խելքին մոտ էր, որ այս դեպքի հետ կապված ինչ-որ արձագանք լիներ, ախր նույն պարլամենտում էր իրեն ընդդիմադիր հրճակած ուժերի պարագայում, այդ արձագանքները համեմատելի չեն
ինչպեսին լինում էին, համեմատելի չեն, որևէ կերպ ինչպեսին լինում էին։ Հիմա ինչով ուզում եք սա պայմանավորեք, բայց հավատացեք, երկու հնարավոր տարբերակից ավել դժվար է գտնել երրորդ սցենար, հա։ Տարբերակ 1, որ մենք այսօր ունենք բավականին անատան վիճակ, ասենք այսպես, գիտակցված ընտրությամբ ինչ-ինչ պատճառների, եւ տարբերակ 2, որ այս ամենը վախի մթնոլորտի արդյունք է։ Այսինքն նույն չխոսողների, նույն չարտահայտվողների, նույն այդ սրությամբ խնդիրը չդնողների վախի մթնոլորտի արդյունք է միացել։ Ես չգիտեմ, որ տարբերակի հետ գործ ունեն, կարող է երկուսինի հետ միասին, բայց ոչ մեկը սրանցից այսօր պետական համակարգերի, հանրային ինստիտուտների և հանրության ընդհանրապես առողջության մասին չի վկայում, եթե չասեմ լրիվ ընդհակառակը։ Զրույցը շարունակենք պարոն Բեկարյան եւս մի քանի նորություն լսելուց հետո։ 168 ժամի հաղփյուրների հավաստիացմամբ պաշտպանության նախարարությունում լուրջ սկանդալ է հասունանում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հակված է, որ պաշտպանության նախարարությունը գնումների գործընթացի արդյունքում համաձայնի օգտվել իրանական դիզվառելիքից, որի որակը ըստ կարծիքների բավական ցածր է և հատկապես ձմռանը այն կարող է օգտագործման համար պիտանի չլինել։ Պաշտպանության նախարարությունը մինչև այդ երբեք իրանական վառելիք չի օգտագործել։ Ասում են, որ այսպես ասած գործի գլխին կանգնած է 2018 թվականի դեկտեմբերի 9-ին իշխանական իմ Քայլը Դաշինքով առաջադրված ու պատգամավոր դարձած Ռոման Մուրադյանը։ Նույն աղբյուրները նշում են, որ Նիկոլ Փաշինյանին հաջողվել է դիզվառելիքի հարցով ճնշել պաշտպանության նախարարության ղեկավարությանը նախարարին, սակայն հասկանալով վտանգներն ու վնասները, այս գործարքին դեմ է զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավարությունը։ Ըստ կարծիքների, իրանական վարելիքը որակապես չի համապատասխանում Հայաստանի ընդունած չափանիշներին, գրում է թերթը։ Ժողովուրդը գրում է, Ռուսաստանի նախագահը կժամանի Երևան, Վլադիմիր Պուտինը Երևան կգա հոկտեմբերի 1-ին, թերթի տեղեկություններով մեր երկրի մայրաքաղաքում կմնա մի քանի ժամ։ Համենայն դեպս այս պահի դրությամբ այսպիսի տրամադրվածություն կա ռուսական կողմից։ ԵԱՏՄ գագաթնաժողովին ընդառաջ Հայաստանի իշխող թիմում ըստ թերթի նախապատրաստական կազմակերպական աշխատանքներ են եռում, իսկ Փաշինյան-Պուտին քննարկման առանցքային հարցը գազի գինն է լինելու։ Դեռևս սեպտեմբերի 17-ին թերթը գրել էր, որ Ռուսաստանի իշխանությունները հնարավոր է առաջիկայում տհաճանակ ընկալ մատուցեն հայկական կողմին։ Նրանք մտադիր են գազի գինը բարձրացնել, այս անգամ արդեն Հայաստանի բնակչության համար 30%, ու չի բացառվում այս թիվը մեծանա։ Ռուսական կողմի հետ քննարկվելիք հարցերից լինելու է նաև ռուսական երկաթուղու ապագայի խնդիրը, վերին լարսում տիրող իրավիճակը։ Արդեն մեկ շաբաթ է 1000-ից ավելի հայկական բեռնատարեր մնացել են այս անցակետում, նշում է թերթը։ Հրապարակը գրում է, Հրայր Թովմասյանի լիազորությունները դադարեցնելու մասին ազգային ժողովի իմ Քայլը խմբակցության նախագիծը պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը կքննարկի այսօր սեպտեմբերի 24-ին։ Ուշագրավ է, որ հարցի հիմնական զեկուցող է նշանակվել ոչ թե գործընթացի քավոր իմ քայլական Վլադիմիր Վարդանյանը, որը երկար տարիներ աշխատել է սահմանադրական դատարանում աշխատակազմի ղեկավար և Հրայր Թովմասյանի հետ նախկինում բավականին ջերմ հարաբերություններ է ունեցել, այլ պետաիրավական հանձնաժողովի անդամ Սուրեն Գրիգորյանը։ Նախագիծը հանձնաժողովում ընդունվելուց հետո կմտնի լիագումար նիստերի օրակարգ, կքննարկվի հոկտեմբերի 1-ին մեկնարկելիք ազգային ժողովի քարորյայի ընթացքում։ Օրագիրն է եթերում, պարոն Բեկարյան, հիմա խոսենք Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարների հնարավոր կամ արդեն տեղի ունեցած հանդիպման մասին։ Նշվում էր, որ այն պետք է տեղի ունենա սեպտեմբերի 23-ին, բայց գոնե պաշտոնական տեղեկատվություն կայացել է, թե ոչ չունենք։ Ամեն դեպքում, ինչ կարող ենք ակնկալել այս հանդիպումից։ Իրավունքը հիշում է արտգործնախարարների վերջին հանդիպումը ու Մամեդյարովի այն հայտարարությունը, թե 2-3 ամիս մտածելու ժամանակ են տվել հայկական կողմին, հիշում ենք նման հայտարարություն եղավ, ձեր կարծիքով ինչ օրակարգային հարցեր կարող են լինել և նաև գերիներին դիվերսանտների հետ փոխանակելու հարցը թերևս կքննարկվի։ Որևէ լուրջ ակնկալիք հանդիպումից չկա։ Որևէ լուրջ ակնկալիք։ Եվ եթե կարծում եմ տեսել եք, ուրեմն այդ հանդիպման նախաշեմին, որից էլ չունենք տեղեկատվություն, բացառված չի, որ ժամային գործի տարբերությամբ արդեն կա,
Բայց հանդիպման նախաշեմին, ուրեմն Իսլամական կոնֆերանս կազմակերպության երկրներից ստեղծված կոնտակտային խումբը Ղարաբաղի հարցով հանդիպում է ունեցել։ Մամեդյարովը այնտեղ ունեցել է ելույթ եւ մի քանի ձեւով մասնակցել նաեւ ռեպլիկներով քննարկումներին։ Բավականին ապակառուցողական, որևէ կերպ, որևէ ձևով ինչ-որ հանդիպումից հուսադրող ակնկալիքներ չնախատեսող, ուղղակիորեն հստակ մեղադրանքներ Հայաստանի հասցեին, որ ամեն ինչ արվում է օկուպացիան շարունակելու համար, Հայաստանը որևէ կերպ կառուցողական դիրքավորում կամ դրսևորում չունի գործընթացում։ Հիշել եւ բոլորին ներկայացրել է վարչապետի Արցախում արված հայտարարությունը, Արցախը Հայաստանը եւ վերջ, եւ այլ եւ այլ եւ այլ։ Այսինքն մենք մի կողմից ունենք սա, հենց նախաշեմին տեսնում ենք սա։ Մենք մյուս կողմից ունենք, նշեցինք, զրուցեցինք դրա մասին, որ ադրբեջանական կողմից դիվերսիա իրականացվել, այսինքն մենք անգամ սահմաններում չունենք հանգիստ վիճակ որպես այդպիսին։ Մյուս կողմից ունենք միջնորդների կողմից բավականին շփոթ ունեցող վիճակ, կապված Հայաստանի իշխանությունների վերջին շրջանում ունեցած պահվածքի, կեցվածքի, տարաբնույթ հայտարարությունների եւ ալոգիզմի հետ, հա, եւ հետեւաբար այստեղ ինչ որ բան ակնկալել ուղղակի հնարավոր չէ։ Եթե հարցը տեղափոխենք քաղաքական բանակցային գործընթացից դեպի հումանիտար դաշտ, հումանիտար դաշտում էլ ունենք իրավիճակ, որը դա առաջի անգամ չէ, երկրորդ անգամ չէ, Ադրբեջանը փորձում է հնարավոր բոլոր ձևերով հասնել այդ իր երկու դիվերսանտների և նույնացնել և մեր երկու քաղաքացիների, որոնք ընդհանրապես որևէ ռազմական պրոցեսի կապ չունեցող փոխանակմանը, բայց այստեղ բավականին կարևոր էր օրեր առաջ պաշտպանության նախարարի արած հայտարարությունը, որ այդ հարցը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սուվերեն իրավունքի դաշտում է, եւ եթե ուզում են ավելացնեմ ուղղակի տրամաբանությանը, ոչ թե նրա խոսքին հղվեմ, եւ եթե այս պարագային Ադրբեջանը ուզում է ինչ-որ արդյունք ունենալ, ինչ-որ բան քննարկել, նա պետք է քննարկի Արցախի իշխանությունը։ Դիտեք, այս հարցում էլ կարծես Երևանն ու Ստեփանակերտը հակադիր մոտեցումներ ունեն, հիշենք արտգործնախարարի հայտարարությունը, նա ասաց մեր քաղաքացիներին վերադարձնելու մասին։ Այո, նախարարը հետո ինքն իր ասածը ունեցավ սրբագրելու հնարավորություն, որտեղ պաշտպանության նախարարի ասածից հետո, որի մասին նոր խոսում էինք, արտգործնախարարը թեմայի շուրջ ևս մեկ անգամ արտահայտվեց, որ ես ոչինչ չունեմ ավելացնելու պաշտպանության նախարարի ասածին։ Այսինքն այս պարագայում սա ևս մի էլեմենտ է, հստակ հիմնավորող, ցույց տվող, որ Բաքուն պիտի խոսի Ստեփանակերտի հետ։ Անգամ հումանիտար հարցերում, չնայած դժվար է դիվերսանտների խնդիրը հումանիտար անվանել, բայց անգամ այդ հարցերում Բաքուն պիտի խոսի Ստեփանակերտի հետ։ Եթե իհարկե Երևանը հետևողական է, եթե իհարկե Երևանը պաշտոնական Երևանի խոսքը վերաբերում, նորից չանի այնպիսի ալոգիկ քայլեր եւ այլ եւ այլ, որը ամբողջ գործընթացը նորից դուրս շպրտի ինչ որ իր բնականոն հունից որպես այդպիսի։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Բեկարյան, մեզ հատկացված եթերաժամը սպառվեց, ես հաղորդում եմ եզրափակեմ մի դիտարկում ընթերցելով իրատեսից, իրատեսը անդրադառնում է Վայոց Ձորի Մարսպետի օգնականի մասնակցությամբ տեղի ունեցած միջադեպին, որի արդյունքում պաշտպանության փոխգնդապետ Պաշտպանության նախարարության փոխգնդապետ Արամ Մխիթարյանը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում եւ կյանքի ու մահու կռիվ է տալիս, թերթը նկատում է ամեն ինչից շահագրատող Նիկոլ Փաշինյանը այս մասին դեռ ծպտուն չի հանել։ Օրագրին այսօր այսպիսին էր, սպասեք մեզ վաղը 5-րդ ալիքի ուղիղ եթերում առավոտյան 11-ին։